Մենք ուղիղ եթերում ենք, պարոն Հովակիմյան, այսօրվա նիստի ընթացքում որոշվել է հանձնաժողովների նախագահներ, ովքեր են լինելու, այսինքն ընդհանուր առմամբ քննարկումը դրա շուրջ է։ Քննարկումը այն ինչ քննարկել ենք եւ ինչ որոշել ենք, կարծում եմ պարոն Սիմոնյանը ամբողջությամբ ձեզ իրազեկել է, ես ավելին չունեմ ավելացնելու։ Եվ գիտենք, որ սահմանին մի քանի օր է լարված իրավիճակ է եւ դրա շուրջ նաեւ տարբեր երկրներ դեսպանների մակարդակով այդ թվում հայտնում են պատրաստականություն մեդիացիան աջակցություն հայտնելու։ Մասնավորապես Ֆրանսիայի դեսպանը Հայաստանում Ջոնաթան Լակոթը նշել էր այն մասին, որ կդիտարկեն Հայաստանի հայտը։ Հիմա այս պարագայում իշխող ուժը մտադիր է դիմել։ Ժամանակ նույն Ֆրանսիայի դեսպանը հիշեցրել էր, որ բայց չմոռանանք այն մասին, որ տարբեր մենք տարբեր ալյանսներ ունենք, այսպես ասենք, անվտանգային։ Այսինքն դա խոչընդոտ է հանդիսանալու դիմելու առումով, թե գուցե լինի որոշակի։ Ես պիտի առաջարկեմ արտաքին հարաբերությունների հետ կապված, պիտի խնդրեմ, որպեսզի մեր պարոն Ռուբինյանին արտաքին հարաբերությունների հետ կապված դիմեք իրեն։ Ես այս պարագայում ձեռնպակը մնամ որևէ բան ասելուց, որովհետև եւ բնականաբար ես ունեմ իմ կարծիքը, բայց իմ կարծիքը եթե ես հայտնեմ, դա կարող է, այսպես ենք, լինի ոչ մասնագիտական, որովհետև ես ինձ արտաքին հարաբերությունների ոլորտում մասնագետ չեմ համարում, ես ձեռնպակ կմնամ։ Որպես իշխող ուժի ներկայացուցիչ, քանի որ մի քանի օր շարունակ սահմանին այդ կրակոցներ են հնչում երասխի հատվածում, մենք գիտենք, որ Գեղարքունիքում եւս լինում են որոշակի դեպքեր, կրկին այսպես փորձի արվում սադրանքներ հրահրել, այս առումով, այսինքն ընդհանուր առմամբ պատկերացումը որն է, համագործակցված տարբեր երկրների հետ պետք է փորձարվի խնդիրը լուծել, ինչ կերպ եք պատկերացնում։ Ըստ էության խնդրի լուծումը բարբերաբար բարձրաձայնվում է, բարձրաձայնվում է վարչապետի կողմից։ Վարչապետը ըստ կարծիքի, եթե չեմ սխալվում, մոտ 2-3 օրը բարբերականությամբ անդրադառնում է խնդրին եւ ուղղակի բանակցություններ խաղաղ կարգավորում։ Նկատում եմ այս կրակոցները պիտի դադարեն ուղղակի սահմանին։ Հասկանալի է, Թշնամին անդրադառնալ փորձում է լարվածությունը, բայց շատ լավ գիտակցելով, որ այս հետ պատերազմյան շրջանում այդ ամեն կրակոցը, այսպես ենք, շատ մեծ արձագանք է գտնում մեր հանրության շրջանում, Թշնամին դա ուղղակի փորձում է մեզ լարվածության մեջ պահել։ Անդրադառնալ այդ ցանկացած մեր զոհը, դա հերթական ողբերգություն է մեզ համար, իրենք շատ լավ դա հաշվարկում են եւ փորձում են մեր ցավի վրա, այսպես ենք, խաղալ, բայց մենք պիտի դա թույլ չտանք եւ ըստ այդ մենք պիտի ամեն ինչ անենք, որպեսզի խաղաղություն հաստատի, բայց դա երբեք չկարողանա Հայաստանի շահերի աշխ, այդպես է։ Նկատի ունեմ, Հայաստանը բաց է համագործակցելու այլ ուժերի հետ, ոչ միայն, այսինքն Ռուսաստան, ՀԱՊ, եկանք նորից արտաքին հարաբերություններ։ Իրականում Հայաստանը բաց է եւ Հայաստանի, այսպես ենք, թե ինչպեսին պիտի լինի Հայաստանը բազմիցս հայտարարել։ Ավելի եթե դետալային ձեզ պատասխանը, բայց պիտի խնդրեմ մեր արտաքին հարաբերությունների գծով հանձնաժողովի նախագահին, հանձնաժողովի անդամներին, որոնք ավելի խորքային ինֆորմացիա են տիրապետում, քան ես։ Որտեւ ես, եթե դուք ինձ դատա իրավական բարեփոխումներից հարցնեք, ես խնդրեմ խոսեմ դատա իրավական բարեփոխումներից, բայց ոնց հասկանում, դա չի ձեզ հետաքրքրում։